Լոնդոնը հյուրընկալել է որակի նշան ամենամյա միջազգային մրցանակաբաշխությունը՝ մեկ հարկի տակ համախմբելով գործարար աշխարհի ներկայացուցիչների, հասարակական կազմակերպությունների, բժշկական ոլորտի գործընկերների, Լոնդոնում բնակվող հայտնի հայերի և պատվավոր հյուրերի։ Որակի նշան ընկերությունը, հավատարիմ լինելով իր ավանդույթներին, համախմբել է մեկ հարկի տակ աշխարհասփյուռ հայությանը և ինչպես նաև Հայաստանի Հանրապետության գործարարներին։ Մասնակիցները Սուրբ Սարգիս հայկական եկեղեցում մասնակցել են նաև Սուրբ Պատարագին։ Հայր մեր, որ երկինս ես, Սուրբ եղիցի անուն քո։ Առաջին անգամ որակի նշան ընկերությունն է կազմակերպում նման նախագիծ Հայաստանի սահմաններից դուրս, նպատակ ունենալով հայկական ընկերություններին դարձնել առավել ճանաչելի համաշխարհային շուկայում։ Հայորդու պատվին ստեղծեցինք Ալեն Մարգարյան բարեգործական հասարակական կազմակերպությունը։ Կարծում եմ, որ այս հաղորդում, այս կազմակերպությունը ավելի ճիշտ, ավելի մեծ հաջողությունների կհասնի և ավելի շատ մեծ մասշտաբի կներկայացնի հայ համայնքի գործարարներին։ Շատ լավ միջոցառում էր կազմակերպված որակի նշանի կողմից։ Շնորհակալ ենք վստահության համար և շնորհավորում ենք բոլոր մրցանակաբաշխության մրցանակակիրներին։ Հանդիսավոր արարողության ընթացքում մրցանակների արժանացան Հայաստանի Հանրապետության և Միացյալ Թագավորության առաջատար ընկերություններ, մասնագիտական ձեռքբերումների և միջազգային համագործակցության զարգացման գործում ունեցած նշանակալի ավանդի համար։ Միջազգային որակի նշան 2026 մրցանակ է շնորհվում Նոր Կոմիտաս բնակելի համալիրի սեփականատեր, բարերար և գործարար Գարիկ Զոբյանին։ Միջազգային որակի նշան 2026 մրցանակի է արժանանում Տիգա ընկերության հիմնադիր տնօրեն Տիգրան Պողոսյանը։ Միջազգային որակի նշան 2026 մրցանակ է շնորհվում Մարիաննա կաթնամթերք ՍՊԸ հիմնադիր Տիգրան Վարդանյանին։ Միջազգային որակի նշան 2026 մրցանակ է շնորհվում Պետրոսյան բժշկական կենտրոնի հիմնադիր տնօրեն բժիշկ օրթոդոնտ Ժորա Պետրոսյանին։ Շնորհակալություն որակի նշանին, ամբողջ Հայաստանում լավագույններին ընտրելով և համախմբելով մի հարթակում։ Որակի նշանը այս տարի մեկնարկում է լայնածավալ նախագիծ Ամերիկայի Միացյալ Նահանգներում, որտեղ մեկ հարթակում կհամախմբվեն Հայաստանի և աշխարհի տարբեր երկրների առաջատար ընկերությունները, ստեղծելով նոր հնարավորություններ միջազգային գործընկերության, ներդրումների և բիզնեսի զարգացման համար։ Որակի նշանը շարունակում է ընդլայնել իր աշխարհագրությունը։ Դավիթ Թադևոսյան, Ժամը լրատվական։